Տեղական էկոհամակարգին օգնենք, ստարտափներին, data science-ով զբաղվող անհատ մարդկանց, ու մենք ստեղ առաջին անգամ նաև ներկայացրեցինք հանրությանը մեր cloud համակարգը, որով կարող են մարդիկ ինքնուրույն ու առանց պարտավորվածությունների ըստ պահանջի օգտագործեն Firebird-ի հաշվողական հզորությունները։ Սպասում ենք շատ ստարտափներ նոր, շատ ընկերություններ նոր, որոնք հաջողության կհասնեն մեր ռեսուրսների միջոցով, ու նաև սպասում ենք, որ գիտությունը Հայաստանում թռիչքաձև զարգացում կապրի։ Այն, որ Հայաստանը այս ենթակառուցվածքի շնորհիվ դրվում է համաշխարհային քարտեզում ու շուտով նաև կլինի առաջատար դիրքերում, ընդ որում բացարձակ առաջատար, ոչ թե ըստ բնակչության քանակի կամ ըստ, չգիտեմ, բյուջեի և այլն, դա արդեն փաստ է, էդ է կարևորը։ Հայաստանը դրվում է քարտեզի վրա որպես առաջատար երկիր AI-ի։ Ես երիտասարդներին, որպես նախկինում ևս երիտասարդ, կասեմ, որ չկորցնեն իրանց հետաքրքրաշարժությունը, դա երևի ամենակարևոր շարժիչ ուժն է կյանքում, ամեն դեպքում իմ հետ տենց ա եղել։ Եռանդ շատ ներդնեն, աշխատասիրություն ու հետաքրքրաշարժություն, հետաքրքրասիրություն, այդ երկու բանն է, որ շարժում է ամեն ինչ առաջ։